Շնորհակալություն, պարոն նախարար, երեք հարց ունեմ ձեզ, դուք գիտեք, որ վերջերս Վանաձորում հացադուլ էին հայտարարել դատապարտյալներ, կալանավորներ և ընդհանրապես քրեակատարողականներում լարվածություն կա դատական նիստերի ձգձգման հետ կորոնավիրուսի հետ կապված։ Նույնիսկ այն դեպքերում, երբ միջգերատեսչական հանձնաժողովը տալիս է եզրակացություն, որ առողջական վիճակը անհամատեղելի է պատիժը, հա, որպես կալանք կրելու, դատական նիստերը ձգձգվում են, ինչ որ բան արվում է այդ ուղղությամբ, թե չէ։ Երկրորդ հարցը, որ պարբերաբար բարձրացնում են դատապարտյալների, կալանավորների հարազատները, այդ հանձնունքների որոշակի թեթևացում լինելու է, թե ոչ, եթե իրենք միևնույն է կարողանում են նրանք, ովքեր ունեն քարտ, այդ քարտով հենց դիմացից գնել միրգ և քաղցրավենիք, ինչու թույլ չտալ մյուսներին, ովքեր քարտ չունեն, գոնե հանձնունքներում, դա նաև որոշակի հագուստի հա տեսականի, որը այս պահի դրությամբ թույլ չի տալիս ստանան դատապարտյալներ և կալանավորները, իհարկե սնունդի խնդիրը գտնում եմ, որ այստեղ իսկապես կարգավորելու նաև արդարության խնդիր կա, և երրորդ հարցը վերաբերում է Ազդարարի ինստիտուտին։ Կուզենայի իմանալ, գոնե մոտավոր վիճակագրություն ունեք, ասենք այդ Ազդարարի ինստիտուտից հետո, մասնավորապես կոռուպցիոն բնույթի ազդարարման դեպքում կա վիճակագրություն այդ ազդարարումների քանի տոկոսն է իրականում համապատասխանում իրականության և քանի տոկոսն է ընդամենը, այսպես ասեմ, հա փուչիկ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Զոհրաբյան, այն վիճակագրությունը, որ կար, հենց նոր հրապարակեցի, նորից կրկնեմ, ազդարարման համակարգով 19 թվականին 220 ազդարարում է ստացվել, 28.18%-ը ստուգվել է օպերատիվ հետախուզական գործողություններով, այսինքն հավանաբար մնացած հատվածը կամ վարչական իրավախախտման է վերաբերվել կամ այլ հարցերի վերահասագրվել է եւ այլն, եւ 15%-ով ստուգված ազդարարումների ընդհանուր քանակը քրեական գործերի քանակով 15%, այսինքն բավական նվազած ցուցանիշ, բայց ես խնդրում եմ այս ցուցանիշների վրա չհիմնվել, բացատրեմ ինչի, որովհետև ազդարարման համակարգը լիարժեք չի աշխատում Հայաստանում, շատ քիչ է ազդարարումների թիվը, պատկերացրեք 19 թվականում այդ թիվը, կարծում եմ պետք է իրազեկման աշխատանքներով շարունակել բարելավել, որպեսզի շատ ավելի մեծ թվով ազդարարումներ լինեն։ Հացադուլի հետ կապված նախագիծը ներկայացվել է ազգային ժողով, որով նախատեսվում է, որ եթե տրվում է եզրակացություն, որ կալանքի կրման հետ անհամատեղելի ծանր հիվանդությամբ է կալանավորը տարապում կամ դատապարտյալը պատժի կրման հետ անհամատեղելի հիվանդությամբ, ապա դատախազի կողմից նմանատիպ միջնորդության ներկայացումը կալանավորի դեպքում 1 օրում պետք է որոշում կայացվի անհապաղ, բայց ոչ ուշքան 1 օրվա ընթացքում որոշումը պետք է կայացվի եւ դատարաններ անհապաղ պետք է քննի ստանալու պահից, բայց ոչ ուշքան 1 օրվա ընթացքում ազգային ժողով է ներկայացված և հացադուլների մեծ մասը գերակշիռ մեծամասնությունը կամ կապված է օտարերկրյա պետության քաղաքացիների բողոքներով, որը կապված է իրենց երկիր գնալու ցանկության հետ կամ կապված է դատական քննությունների կամ ձգձգման հետ կամ օբյեկտիվ կամ ավելի հաճախ սուբյեկտիվ պատճառներով, որ իրենք համարում են անարդարացի կալանավորված կամ դատապարտված, բնականաբար տարբեր են պատճառները, ինչ վերաբերում է հանձնուկներին, տիկին Զոհրաբյան, դիմացի խանութը էական տարբերություն ունի, ասեմ ինչ պատճառով, նախ դիմացի խանութի խնդիրը չի, այլ խնդիրը նա է, որ համապատասխան հայտ ալարացում, այդ հայտի հիման վրա հնարավոր է լինում ձեռբերել ապրանքներ, այդ ապրանքները մեկ օր պահել, բոլոր ախտահարման աշխատանքները կատարել, նոր մուտք անել և հանձնել դատապարտյալին։ Նշեմ, որ գրեթե հերոսական ջանքեր է պահանջվել, որ մինչ այսօր որևէ դատապարտվածի և որևէ կալանավորված անձի մոտ կորոնավիրուս չի հայտնաբերվել, թեև քրեակատարողական ծառայողների շրջանում ունենք նմանատիպ դեպքեր և պատկերացրեք երեկվա տվյալներով մենք ունենք 2142 դատապարտված և կալանավորված անձ և պատկերացրեք, եթե ազգակցականները բոլորը գան հանձնուկներով միասին, մտնեն քրեակատարողական ծառայություն, հնարավոր շփում լինի քրեակատարողական ծառայողների հետ, վարակի տարածման, ինտենսիվության ինչ ցուցանիշներ կարող ենք ունենալ։ Խնդիրը միայն դա է։ Արձագանք։ Շնորհակալություն, այո, հացադուլների մեծ մասը վերաբերում է դատական նիստերի ձգձգմանը եւ մասնավորապես իհարկե այնտեղ սուբյեկտիվ գործոներ կա, բայց մասնավորապես առողջական խնդիրներ ունեցողների մասով եւ երկրորդ հարցը որպես հավելում դուք գիտեք որ Արմավիրք հերակատարողական հիմնակ հերակատարողականում Իրանի, հա, մոտ 42 եթե չեմ սխալվում, հա, քաղաքացիներ կան, նրանք այո պահանջ են դնում, որպեսզի հա հնարավոր եւ նաեւ մի մասը ինձ նամակներ են գրել, որ կորոնավիրուսով հիվանդ հարազատներ ունեն, չգիտեմ իրենք պիտի գնան խնամեն եւ այլն, այդուհանդերձ այդ այլ երկրի քաղաքացիների հարցը ինչ որ կերպ լուծվելու է, թե ոչ։ Շնորհակալություն Տիկին Զոհրաբյան, բոլոր այն դեպքերում, երբ որ միջազգային պայմանագրերը խոչընդոտ չեն կամ Հայաստանում տեղի ունեցող ներքին ընթացակարգերը խոչընդոտ չեն, բոլոր այդ դեպքերում կատարվում է, այսինքն արտահանձնումը կատարվում է մեր կողմից, շարունակական բնույթ է կրում, վերջերս էլ բավական մեծ թվով նման որոշումներ կայացվել են։